Այս երեկոյին երբ ազգային մեր կյանքում եւ մեր հոգիներում դեռևս թևածում են հոգեոր խավարի ու անորոշության որոշ նշուններ, փրկչական այս խոսքերն են գալիս փարատելու մռայլն ու աղջամուղջը մեր սրտերի. Ես եմ աշխարհի լույսը։ Ծննդոց գրքում Աստծո արարչությունը սկսվում է Եղիցի լույս հրամանի արձակումով, որով հալածվում են տեսերական խավարն ու անորոշությունը, քաոսը, եւ սկզբնավորվում են տեսանելի ու անտեսանելի բոլոր արարածները։ Բայց այսքանով չի ավարտվում Աստծո խոսքի ծագող լույսի առաքելությունը, որովհետև լինելով աստվածային անսահման սիրո զեղում, այն բնականորեն պետք է լինի հարատև եւ շարունակական, ինչպես եւ հաստատում է ավետարանիչը։ Այդ ճշմարիտ լույսն է, որ լուսավորում է ամեն մարդու, որ աշխար է գալու։ Հիսուս Քրիստոսի հրաշափառ ծնունդը ոչ այդ ինչ է, եթե ոչ վերստին հրճակումը աստվածային Եղիցի լույս հրամանի։ Աստված խոնարհվեց մարդկային մակարդակի վերականգնելու արարչության խաթարված ներդաշնակությունը եւ կանգնեցնելու մարդկության նորից դեպի քաոս գնացող վայրընթացը։ Հայ ժողովուրդը առաջիններից մեկը ընդառաջ գնաց աստվածային ճշմարիտ լույսին, որովհետև իր ենթագիտակցական ոլորտում դեռևս կրում էր հիշողությունը եւ նշույլները նախաստեղծ լույսի։ Ուստի Քրիստոսի բերած հոգեոր նորոգումը մենք անվանեցինք լուսավորություն։ Մեր ազգի առաքյալներին եւ պաշտոնական առաջին հայրապետին անվանեցինք լուսավորիչներ, իսկ մեզ էլ սկսեցինք համարել լուսավորդիններ։ Սուրբ Ծննդյան այս հոգենորոգ տոնին, որ տարեվերջյան ու գալիք տարվա հաշվետու մի հանգրվան է ամեն մի քրիստոնյայի համար, հետադարձ հայացեցենք մեր անցած տարիների վրա եւ փորձենք լույս սփռել մեր ներքին մտահոգությունների ու անորոշության խավարի վրա։ Այսօր զրկված ենք Վերջին տասնամյակներում ազգային մեր կյանքը միավորող, ոգեշնչող եւ ուղորթող վարճահերից մեկից, Արցախից, ու մտամոլոր հարցնում ենք, որտեղից ստանանք մեզ համար այնքան անհրաժեշտ ու կենսական լույսը, որով վերստին պիտի վառենք մեր հանգած լապտերը։ Սակայն Աստծո փրկությունը միակողմանի եւ մեկանգամյա ակտ չէ, եւ իրենից ենթադրում է ընդառաջ գնացող մոտեցում։ 19-րդ դարի սկզբի անգլիացի նկարիչներից մեկի վրձնի պատկանող հայտնի մի կտավ կա, որը կոչվում է «Աշխարհի լույսը»։ Գիշերվա մթության մեջ պատկերված է մեր Տեր Հիսուս Քրիստոս, ով թակում է փակ եւ մամրակալած մի դուր, որը դրսից բռնակ չունի։ Ի պատասխան այն հարցին, թե ինչու դուրը բռնակ չունի, նկարիչը պատասխանել է, որ բռնակը ներսի կողմից է, այդ մենք է, որ պիտի բացվենք լույսին։ Այն պահից, երբ մենք ընդունեցինք Քրիստոսի ժողովուրդը լինելու հրավերը, եվ ուխտեցինք լինելու լուսովորդիններ, հոխվեց նաև մեր կյանքի պարտականությունների ուղին, ում շատ է տրված, շատ էլ պահանջվում է։ Ուստի երբ մենք հեռանում ենք այդ լույսից և մեր առաքելությունից, անմիջապես կրում ենք դրա կործանարան հետևանքները։ Խոսքիս կենդանի ու դեռևս թարմվկանները հենց մենք ենք, այստեղ հավաքված յուրաքանչյուր ոք։ Տասնամյակներ շարունակ իր անկախության համար մաքարող Արցախը
Պատմության մեջ առաջին անգամ ենթարկվեց ամբողջական հայաթափման։ Ադրբեջանի կողմից հատուկ նպատակով իրագործված 9-ամսյա շրջափակման և մարդասիրական ճգնաժամի հետևանքով հյուծված մեր ժողովուրդը հերոսական դիմադրություն ցույց տվեց նաև ռազմիդաշտում։ Ցավոք, ուժերը անհավասար էին, իսկ Արցախը, Արցախը մենակ։ Ճրակալույցի լուսարատ այս երեկոյան մտովի տեղափոխվում ենք երկու կարևոր տաճարներ։ Առաջինը Ստեփանակերտի Սուրբ Աստվածածին առաջնորդանիս տաճարն է, որտեղ անգամ շրջափակման պայմաններում ծննդյան տոներին եկեղեցին լցված է աննկարագրելի սիրով ու ջերմությամբ։ Այսօր այստեղ պատարագի ընթացքի առաջի շարքերում մեզ հետ աղոթակից ունենալով Արցախի օրենսդիր և գործադիր իշխանություններին, գլխավորությամբ Արցախի նախագահ Տիար Սամվել Շահրամանյանի, թվում է, թե հերթական տոնական պատարագն է Արցախի առաջնորդանիստ եկեղեցում, որի ընթացքին մեծ ուրախություն ենք ունեցել վայելելու նաև հայրական ներկայությունն ու օրհնությունը ամենայն հայոց կաթողիկոսի։ Վիապարտել, տոնական այս առիթով հանուն Արցախի մեր հավատավոր ժողովրդի, մեր որդիական ջերմսերն ու անկեղծ երախտիկներն ենք բերում ձերը սրբությանը, որ տակավի Արարատյան թեմի առաջնորդական փոխանորդության տարիներից սկսյալ անմնացորդ նվիրումով աջակից է եղել Արցախի ազատագրական սրբազան պայքարին։ Մենք մշտապես զգում էինք ձեր հայրական խնամքն ու ներկայությունը հատկապես մեր նեղության օրերին։ Եվ այսօր էլ իր հեճուկս բազմաթիվ խոչընդոտների հայոց եկեղեցին հաստատակամորեն շարունակում է հավատալ հայկական Արցախի լուսավոր գալիքին։ Սիրելի ներկաներ, մեր մտապատկերում հառնող երկրորդ տաճարը Սուրբ Ծննդյան տաճարն է, այն համեստ մսուրը, որի անշուք ու խոնարհ մեծության առջև այսօր ծնկած փորձում ենք հասկանալ, թե ինչու զրկվեցինք առաջին տաճարից։ Այս տարի տասնյակ հազարավոր մեր հայրենակիցներ առաջին անգամ ամենօրյա և Սուրբ Ծննդյան տոները պիտի դիմավորեն իրենց փայփայած օջախներից հեռու, բայց ոչ օտարության մեջ։ Ուստի այնպիսի սիրով ու ջերմությամբ պետք է պարուրենք Արցախի մեր քույրերին ու եղբայրներին, որ նրանք նորից սկսեն հավատալ իրենց լուսավոր գալիքին։ Սիրելի արցախցիներ, լցվեք աստվածային հույսով և լավատեսությամբ, ապրեք և արարեք մայր Հայաստանում, որևէտե միայն այս ձևով կարող է արթուն մնալ և իրագործվել վերադարձի հույսը։ Երբ ծառը խնամքով են հանում հողից և չեն վնասում նրա արմատները, ինչ որ չափով հնարավոր է դառնում նրա այլտեղ աճեցնել, իսկ մի ժողովրդի, որի արմատները դարերով են սերտաճել հայրենի հողի մեջ, անհնար է առանց արմատները վնասելու հանել իր հողից։ Մեզ բռնի կերպով քաշեցին ու պոկեցին մեր դարավոր այգուց, իսկ մեր արմատները մնացին այնտեղ։ Ուստի նորից պիտի ձգտենք միանալ մեր արմատներին, այլապես որպես պտղատու ծառ դատապարտված ենք չորանալու։ Սուրբ Ծննդյան լուսաբեր այս երեկոյան աղոթում ենք մեր հայոց աշխարհի պետականության անսասանության համար, մեր նահատակ քաջորդիների հոգիների խաղաղության, անհայտ կորած և գերյալ մեր զավակների շուտապույտ վերադարձի համար, ինչպես նաև այս պահին սահմանը հսկող մեր զինվորների համար։ Աղոթում ենք նաև գերության մեջ գտնվող Արցախի ղեկավարության, տոկունության և վերադարձի համար։ Մեր ցանկությունն է, որ Արցախը իր պետական կառույցներով շարունակի գոյատևել, թեկուզ մայր Հայաստանում, որ հիմք պիտի լինի հայրենի երկիր վերադարձի համար։
Ինչպես հովիվները եւ մոգերը գտան Հիսուս մանկանը Բեթլեհեմյան աստղի հետևելով, այդպես էլ մենք խոնարհությամբ ու իմաստությամբ կարողանանք վերականգնել, վերագտնել ազգային մեր կյանքի զարթոքի ուղիները եւ մեր կորուսյալ հայրենիքը Սուրբ Ծննդյան հույսին հետևելով. Արցախը հայոց դրախտն է, իսկ քրիստոնյաների համար դրախտ վերադարձը հնարավոր է միայն Հիսուս Քրիստոսով։ Ուստի սիրելի հավատավոր քույրեր և եղբայրներ, մանուկ Հիսուսի խոնարհ մսուրի առջև ծնկած, աղոթում ենք բոլորիս Քրիստոսով վերադարձ դրախտ Արցախ։ Քրիստոս ծնավ և հայտնեցավ։ Քրիստոս ծնավ և հայտնեցավ։ Քրիստոս ծնավ և հայտնեցավ։ Ձեզ և մեզ մեծ ավետիս։ Ձեզ և մեզ մեծ ավետիս։